Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Վերջին ամիսներին է դարձել հետհեղափոխական շրջանի վերաբերող ստվերային աշխատողների գրանցումն ու շրջանառության գրանցումը դարձել մեծ թափով իրականացվեց, ինչ տոկոսը դա կազմում ըստ քո աշխարհքների։ Ուրեմն, ինչքան մենք իմացանք, մոտավորապես 510,000 գրանցված աշխատող կար հարկային համակարգում նախքան հեղափոխություն, եւ դա այդքան էլ մեծ թիվ չի, քանի որ Հայաստանում գիտենք մինչև 3 միլիոն մարդ է ապրում, բայց դա նաև մեծ գործազրկությամբ պայմանավորված։ Հեղափոխությունից հետո, ինչքան մենք իմացել ենք ԲԵԿ-ի փոխնախագահի հարցազրույցից, 28,000 նոր աշխատող է գրանցվել։ Այսինքն դա նշանակում է, որ աշխատողների 5%-ից մի քիչ ավել եղել է ստվերի մեջ և հիմա դուրս է եկել ստվերից։ Ստեղ հարկ է նշել, որ ստվերային տնտեսությունը գոյանում է ոչ միայն խոշոր ձեռնարկությունների ստվերից, այլ նաև ավելի փոքր և միջին բիզնեսի ստվերից, և արդեն ոչ ֆորմալ հատվածից, որը արդեն շատ փոքր չափի մասին երբ որ խոսում ենք, սկսած դայակներից, վերջացած վարորդներով, որոնք գրանցված չեն, և գրանցված չեն այն պատճառով, որպեսի իրենք գոյատևեն ուղղակի, քանի որ այդ հատվածում աշխատավարձները և սոցիալական ապահովվածությունը այդքան էլ բարձր չի։ Այսինքն այս հատվածը ինքը շատ կայուն է ավելի, բայց այն հատվածը, որը վերաբերվում է խոշոր ձեռնարկություններին, ապա դրանց գրանցել շատ ավելի հեշտ է, որովհետև նրանք իսկապես խոշոր են և նրանք կենտրոնացված են, այսինքն մի ձեռնարկությունում 1000 աշխատողը, 800-ը գրանցված է, 200-ը գրանցված չի, եթե դու կարգին աուդիտ անցկացնես այդտեղ, ուրեմն այդ 200-ը ջրիեր ես են դուրս գալիս, բայց այդ 5%-ը ամբողջ տնտեսության մեջ, իհարկե խոշորների մեջ շատ ավելի մեծ է կշիրը։ Սա մեկ։ Երկրորդը շատ լավ օրինակ է բերել B4B AM կայքը, նրանք նայել են տարբեր արևտրային ընկերությունների ցուցանիշները, այսինքն սուպերմարկետների, և նրանք տեսել են, և նաև արդեն այդ տվյալների շարունակությունն էլ նայեցի, նրանք տեսել են, թե ինչպես փոխվել է գրանցված աշխատակիցների քանակը։ Պարզվեց, որ օրինակ Երևան Սիթին և ընդհանրապես ամբողջ Alex Holding-ը ամենաշատ նոր աշխատողն է գրանցել, և ստերից ենթադրում ենք, որ ամենաշատ ստվերային հատվածուն էր, և սա հասկանալի է, որովհետև իշխանության ամենամոտիկ խոշոր բիզնեսմեններ ինքը Հարասանվել Ալեքսանյանը։ Բացի այդ, այլ սուպերմարկետներից մի քանիսում էլ եղել է փոփոխություն, բայց այդքան զգալի չէր։ Ընդհանուր առմամբ բոլոր սուպերմարկետների դեպքում մենք կարող ենք ասել, որ նախքան հեղափոխությանը 20% աշխատակիցների ստվերի մեջ էին, իսկ հիմա դրանք դուրս են եկել ստվերից։ Բայց նաև պետք է ավելացնեմ, որ ուրիշ խոշոր ընկերություններ, նաև անցած իշխանությունների, անցյալում իշխանությունների հետ կապ ունեցողները, այդպիսի աջ չեն գրանցել, օրինակ Flash-ը ընկերությունը, օրինակ Արաբկիր հիվանդանոցը և այլն, այսինքն այդտեղ մենք տեսնում ենք, որ բավականին կայուն է աշխատակիցների քանակը, նույնիսկ սպայկը, կամ ստվերում չեն եղել, կամ էլ հիմա էլ են ստվերում շարունակում մնալ։ Իրականում այն քաղաքականությունը, որը այսօրվա դրությամբ պետք է վարում, այն նախագիծը, որ հարկատուն պետք է դարձնեն բոլոր քաղաքացիներին, այլ ոչ թե միայն գրանցված աշխատակիցներին կամ ձեռնարկություններին, կարող է դրան բերի, և կարող է վերջում մենք դա ստանանք, այսինքն մի 3-4 տարում կարող ենք ստվերի կրճատում մինչև 15% ստանանք։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։